Թուրք լրագրողի այս խոսքերը մեծ աղմուկ են բարձրացրել Թուրքիայում և Ադրբեջանում, ահա թե ինչ են ասել, Armblog Info.net-ում գրում է։ Թուրք լրագրող Լևեն Գյուլթեքինը թուրքական Halk հեռուստաընկերության երկու հայացք երկու մեկնաբանություն հաղորդման եթերում հայտարարել է, որ Ադրբեջան պետությունը զգոյություն չունի։ Գյուլթեքինը, վիճարկելով Ադրբեջանի պետություն լինելու հանգամանքը, ռետորական հարց է բարձրացրել, արդյոք Ադրբեջանը պետություն է, թե ոչ։ Ադրբեջանն իսկապես պետություն է, ոչ դա ցեղ է։ Չկա ընտրություններ, չկա ժողովրդավարություն, չկա օրենքի գերակայություն, կա ավտորիտար իշխանություն, մինչև օրս նրանք չեն կարող կառավարել նման իշխանություն։ 2008-ին մեզ վրա ճնշում գործադրելու համար թանկացրեցին Թուրքիա արտահանվող գազի գինը։ Ուզում եմ ասել, որ նման երկրները չունեն մշտական բարեկամներ, ունեն միայն մշտական շահեր։ Ադրբեջան ունի ավտորիտար ղեկավարություն, որը պարզապես լողում է փողի վրա, նրանք դեռ չեն ստեղծել մարդկային պետություն։